Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը կիրակին սկսել է մարզերում քաղաքացիների հետ հանդիպումներով։ Այս իշխանությունը չունի ընտրակեղծարարի բարոյական նկարագիր, ապարանում իր խոսքում նշել է Փաշինյանը։ Հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հաղթի։ Եվ չափազանցած չեմ լինի ասել, որ այդ հաղթանակի նախ հաղթանակը բոլոր դեպքերում է տեղի ունենալու, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեն ամեն մի քվեն տեղ է հասնելու։ Ընտրությունները շատ լավ առիթ են, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին քաղաքացիական վրեժ լուծի 96 թվից հետո տեղի ունեցած բոլոր կեղծված ընտրությունների համար, որովհետև այդ ընտրություններում քաղաքացու ձայնը խլվել է եւ այդ քաղաքացու ձայնը խլած բոլոր գործող անձինք ըստ էության մասնակցում են այս ընտրություններին։ Ղարաբաղյան հարցի մասին խոսելիս վարչապետի պաշտոնակատարը վերադառնում է 90-ական թվականների վերջ։ Փաշինյանի խոսքով այդ ժամանակ հենց Ղարաբաղը դուրս մնաց բանակցային գործընթացից, իսկ դա նշանակում է Ղարաբաղի հարցը դարձնել տարածքային վեճ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Բանակցային փաթեթները Ղարաբաղի հարցի իրանք ընդամենը մի քանի էջ են։ Այնպես չի, որ ծավալուն հատորներ կան։ Բայց այդ մի քանի էջերի եւ այդ պատմության մեջ այնքան նրբություններ կան, որ շատ կարևոր է, որ քաղաքացին այդ նրբությունները արձանագրի։ Եվ ես ակնկալում եմ, որ Հայաստանի բոլոր նախկին ղեկավարները պետք է արձագանքեն դրան։ Եվ ես հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, ընտրությունների նախորդ օրը տեղի է ունենալու բանավեճ։ Եվ եթե միջև այդ բանավեճը նույնիսկ չպատասխանեն, այդ բանավեճի ժամանակ նրանք ստիպված են լինելու պատասխանել այդ հարցադրումներին։ Այո, ես եւ Ռոբերտ Քոչարյանին եւ Լևոն Տեր-Պետրոսյանին սպասում եմ հունիսի 18-ին կայանալիք ուղիղ եթերում բանավեճի։ Եվ այդ բանավեճի ժամանակ ամենալավը կերևա, որովհետեւ շատ հեշտ է փակ դահլիճներում խոսել, տղամարդլամիշ լինել, կգաք դեմ դիմաց կկանգնեք եւ կխոսենք։ Եվ բացատրություն կտակ, թե 97 թվին, 98 թվին, այո, Ռոբերտ Քոչարյան պետքա բացատրություն տա 98 թվին, 97-98 թվականին Ղարաբաղը ինչի է բանակցային գործընթացից դուրս թողել։ Սրանից հետո է, որ եթե գալիս այս տրամաբանությունը, որ եթե տարածք եք ուզում, այսինքն եթե դառնում է տարածքային վեճ, զարգանում է այլ տրամաբանություն, բայց եթե տարածք եք ուզում, ուրեմն տարածք պետք է տաք։ Որտեղ որտեղ է լսված, որ մեկը տարածք տա եւ տարածք չստանա։ Այդտեղից է ի հայտ գալիս մեղրին Ադրբեջանին հանձնելու դավադիր եւ դավաճանական ծրագիր։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանի վերջին գործողությունները միտված են ազդելու նաև ընտրությունների արդյունքների վրա, նշում է Փաշինյանը։ Բաքուն ըստ վարչապետի պաշտոնակատարի ընտրություններում կոնկրետ արդյունք է ուզում տեսնել։ Հիմա նրանք այս ընթացքում անդադ ասում էին, թե Հայաստանի կառավարության եւ Ադրբեջանի կառավարության միջև թաքուն գաղտնի պայմանավորվածություններ կան։ Եթե թաքուն գաղտնի պայմանավորվածություն լինեին, ընդհակառակը ամեն ինչ կարվեր, որ նախընտրական այս շրջանը լիներ հանդարտ, հանգիստ, որպեսզի հետագայում այդ պայմանավորվածությունները կյանքի կոչվեին։ Բայց տեղի է ունենում հակառակը։ Ամեն ինչ արվում է գործող կառավարությանը ընտրությունների ընթացքում խանգարելու համար։ Հետևաբար սա ինքնին հերքում է, որ կարող է լինել որևէ դավադրություն ժողովրդի թիկունքում գործող կառավարության կողմից եւ ամրապնդում է, որ այն վարկածը, որ եթե կա ինչ-որ կուլիսային պայմանավորվածություն, այդ կուլիսային պայմանավորվածության հայաստանյան սուբյեկտը ամենևին էլ գործող կառավարությունը չէ։ Եվ դա կարող է լինել, եթե այդպիսի հնարավորություն կա, կարող են լինել այն սուբյեկտները, ովքեր Ղարաբաղը դուրս են թողել բանակցային գործընթացից, ովքեր մեղրի փոխանակման հարց են բերել հայաստանյան քաղաքական օրակարգ, եւ ովքեր 1999 թվականի
Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտիայով ըստ էության ամրագրել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությամբ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու բանաձևը։ Սահմանային անվտանգության վերաբերյալ Փաշինյանի խոսքով խնդրի հանգուցալուծման վերաբերյալ Հայաստանի, Ռուսաստանի եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների դիրքորոշումներն ու առաջարկները համընկնում են։ Ըստ մեր կառավարության ճանապարհային քարտեզի Հայաստանն ու Ադրբեջանը պետք է իրենց զորքերը հետ քաշեն դեպի մշտական տեղակայման վայրեր, ինչից հետո միջազգային կառույցների մասնակցությամբ կսկսվի սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը։ Սահմանագծման պրոցեսի նկատմամբ ուզում են վախ ներշնչել մեր հանրությանը։ Ամենևին կարիք չկա դրանից վախենալ, որովհետև դա անկախ պետության համար անխուսափելի պրոցես է։ Ցանկացած անկախ պետություն ինչ որ պահի պետքա գա եւ հանգի սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների։ Քաղաքացիներին փորձում են վախեցնել նաև կոմունիկացիաների բացումով շարունակում է Փաշինյանը։ Իրավիճակը համեմատելով Իրանի ու Վրաստանի բաց սահմանների հետ վարչապետի պաշտոնակատարը պնդում է, որքան շատ բեռնատար գա Հայաստան, այնքան կզարգանա տնտեսությունը։ Նրանք կգնեն վառելիք, կօգտվեն խանութներից, հյուրատներից, ավտոսպասարկման կետերից։ Այո, խնդիր է արդյոք, որ օրինակ այդ ճանապարհներով անցնեն այլազգիներ եւ օրինակ ադրբեջանցիներ։ Դուք գիտեք, որ Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիսում եւ Վրաստանի հայ-վրացական սահմանին ապրում են ադրբեջանցիներ։ Եվ այսօր էլ ինչքան էլ մենք դա չենք բարձրաձայնում, բազմաթիվ ադրբեջանցիներ Հայաստանի եւ այդպես է եղել վերջին 30 տարում անընդհատ։ Միշտ է եղել Վրաստանից, Սադախլոյի կողմից, Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիսից, այսինքն դա կա, դա տեղի է ունենում, բայց այսօրվա մեր գործընթացում առայժմ դեռ ավտոճանապարհների հետ կապված հստակություն եւ տեսակետների մոտարկում անգամ չկա։ Դա ապագայի հարց է։ Առաջին փուլում մենք կարևորում ենք երկաթուղիները։ Եվ խոսքը խորհրդային միության ժամանակ գոյություն ունեցած երկաթուղիները վերաբացելու մասին է։ Ընդ որում, այդ երկաթուղիները հունվարի 11-ի մեր հայտարարության մեջ նշված է, թե ինչպես պետք է այդ հաղորդակցությունը տեղի ունենա։ Առաջին անգամ է, երբ մենք միջազգային տարբեր կառույցներից ունենք պատշաճ արձագանք գերիների վերադարձի հետ կապված, նշում է վարչապետի պաշտոնակատարը։ Միջազգային հանրությունը հստակ արձանագրել է գերիների վերադարձի անհրաժեշտությունը։ Գերիների վերադարձի հարցը ժամանակի հարց է։ Գերիների հարցն են օգտագործում Հայաստանի ներքաղաքական սրացումներ ապահովելու համար։ Դա օգտագործում են մեր ներսում բախումներ հրահրելու համար։ Եվ փառք Աստծո, որ մենք դա հասկանում ենք, ինչքան էլ դժվար է, մենք դա հասկանում ենք եւ պիտի թույլ չտանք, որ Ադրբեջանը այդ գործոնը մեր ներքաղաքական իրադրության հարցերում օգտագործի։ Վարչապետի պաշտոնակատարի հաջորդ կանգառը ջրաշենն էր։ Հայաստանում այնքան ջուր կա, որ կբավարարի ամբողջ երկիրը ոռոգելու համար, մինչդեռ անկախությունից հետո հողերի կեսը չի մշակվում, 75%-ն էլ ոռոգելի չէ, նշում է Փաշինյանը։ Խնդիրը լուծելու համար որոշել են կաթիլային ոռոգման անցած տնտեսություններին 2022-ից 5 տարով ազատել ոռոգման վճարներից։ Փաշինյանը կարևոր ձեռքբերում է համարում նաև գյուղապահովագրությունները։ Այդ ծրագրով կարտոֆիլը եւ հացահատիկը մտել է ապահովագրության ծրագրի մեջ, առայժմ կաղամբը չկա, բայց ջրաշենում նաև հացահատիկ եւ կարտոֆիլ կա, չէ՞ շատ։ Ընդ որում մի հեկտարի համար կարտոֆիլը, եթե հիշողությունս չի դավաճանում, 56000 դրամ է, որի կեսը վճարում է կառավարությունը, հացահատիկը 28000 դրամ է, որի կեսը էլի վճարում է կառավարությունը։ Սա ինչով է կարևոր։ Կարևոր է նրանով, որ Աստված չանի կարկտահարության դեպքում եւ ըստ էության հնարավորություն է գյուղացիների համար, որ կրած վնասը ամբողջությամբ փոխհատուցվի։ Հաջորդը ես ձեր ուշադրությանն եմ հրավիրում խելացի անասնագոմերի ծրագրին, որը շատ կարևոր է։ Եվ մենք խելացի անասնագոմերի ծրագրով գյուղացիների ծախսած փողի որոշակի տոկոսը կապված թե գյուղը որ զոնայում է գտնվում, ուղղակի քեշ փողով հետ եք տալիս։
Բայց խելացիան ասնագոմի ծրագիր ինչով է կարևոր, որ գյուղացում պաշտպանում է կաթի գնի վայրի վերումներից, որտեղ խելացիան ասնագոմում արտադրված կաթի մասնագետներ ինձ հավաստիացրել են կաթի գինը սեզոնում 190 դրամից երբեք չի իջնելու։ Անվտանգ երկիր ունենալու համար նախ ներքին միասնականություն է պետք նկատում է Փաշինյանը, ներկայացնում իրենց եւ նախկին իշխանությունների տարբերությունները։ Քանի դեռ մեր իշխանությունն է Հայաստանում, ժողովուրդը ցանկացած ընտրությունով կարա փոխի իշխանությանը։ Եթե հանկարծ որևէ մեկը նրանցից հայտնվի իշխանության, ժողովուրդը զրկվելու է իշխանություն փոխելու հնարավորությունից։ Եվ ժողովուրդը եւ Հայաստանը նորից մտնելու է մարտի 1-երի եւ հոկտեմբերի 27-ների էջեր։ Հայաստանը մտնելու է մի փուլ, երբ որ բարևելու համար քաղաքացիներին տանում են զուգարաններում ծեծելով սպանում են։ Եվ ես համոզված եմ, որ դուք, սիրելի քաղաքացիներ, սիրելի գյուղացիներ, թույլ չեք տա, որ ձեր իշխանությունը ձեզնից խլվի, ձեր իրավունքը ձեզնից խլվի, ձեր ապագան ձեզնից խլվի։ Մենք այսօր հունիսի 20-ին պետքա գնանք կտրական տեղամասեր եւ բարձր առնվազն 60%-ով արձանագրենք, որ ապագա կա։ Սպիտակ հասնելուն պես Փաշինյանն արձանագրում է, առաջին անգամ Երևանից մինչև Սպիտակ փոսերից զուրկ ասֆալտով կարելի է հասնել։ Հիմա հերթը ոլորաններին է հավելում է Սուրեն Պապիկյանը։ Կառավարությունը վերջին տարիներին 3 միլիարդ դրամ է հատկացրել երկրաշարժից անօթևան մնացածներին, լուրջ բարեփոխումներ իրականացրել առողջապահական ոլորտում, կատարած աշխատանքն է ամփոփում վարչապետի պաշտոնակատարը։ Պատերազմից խոսելով վերահաստատում է, Հայաստանը պարտվել է եւ պատասխանատվությունն այդ ամենում իրենցն է։ Սակայն հավելում է, հակառակորդն այս պատերազմին մոտ 3 տասնամյակ է պատրաստվել, մենք 2 տարի։ Մարդիկ 30 տարի փոխանակ բանակը հենց հատկապես բանակ դարձնեին, բանակը նրանց համար առաջին հերթին քաղաքական գործիք էր, որ նրանք անընդհատ օգտագործում էին։ Եվ դրանով առաջին հերթին ջարդեցին բանակի ողնաշարը։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս թվականի ապրիլին էլ են մարդիկ, ովքեր բանակը նորից ներքաշեցին քաղաքականության մեջ, այդ մարդիկ նորից ջարդեցին բանակի ողնաշարը։ Հիմա այդ մարդիկ, որոնք բանակից որևէ մեկը չի կարող ասի, մենք նրանցից երբեք չենք պահանջել, որ մեզ քաղաքական որևէ աջակցություն ցույց տան։ 2018-19-ին ժողովրդի տված մանդատը թավշյա էր Վանաձորում քաղաքացիների հետ հանդիպմանն ասում է Նիկոլ Փաշինյանը եւ հավելում. հիմա եկել է պողպատյա մանդատի ժամանակը։ Փաշինյանը վստահեցնում է պողպատն օգտագործելու են Հայաստանի ողնաշարն ուղղելու համար։ Ես այսօր այստեղ այսպես ասում եմ ինչի համար, որովհետեւ եթե հարցը լիներ իմ կամ մեր անձինը, մենք ժողովուրդ հավատացեք վաղուց էինք գնացել, վաղուց։ Բայց մենք հասկացել ենք, որ դավաճանությունը իսկական կլինի այն, եթե մենք ժողովրդին միայնակ թողենք քոչարանասերժական ողմակի առաջ։ Եվ մենք եկել ենք ասելու, որ այդ ողմակի ատամները ջարդելու են քեզ այդ ընտրություններով։ Փաշինյանը հիշում է 2020-ի հուլիսին այդ ժամանակվա գլխավոր շտաբի պետի հետ զրույցը։ Վարչապետի պաշտոնակատարի խոսքով այդ ժամանակ իրեն զեկուցվել է, որ բանակն ունի անհրաժեշտ ամեն ինչ։ 2020-19 թվականին մենք 25%-ով բանակի ֆինանսավորումը ավելացրել ենք, որովհետև մենք իմացել ենք, թե ինչի առաջ ենք կանգնել, մենք իմացել ենք, որ զիջելու բան այլևս չկա էլ, որ եթե ուզենանք զիջենք։ Բայց մարդիկ պարզվում է պատերազմի օրերից սկսած ուրիշ բանով էին զբաղված։ Ամբիոններից ելույթ էին ունենում, ասում են պատերազմի ժամանակ զանգում էին գեներալներին, ասում էինք ինչ գործ ունեք այդտեղ եկեք Երևանում իշխանությունը փոխեք։ Հիմա այդ ձեր զանգերը տեղ հասան, այդ ձեզ հայտնի գեներալները ստացան իրենց արժանի տեղերը։ Այսօր ասեցի, այն մարդիկ, ում մենք հարգել ենք, ում պատվել ենք, կոչումներ ենք շնորհել, մեդալներ ենք շնորհել։ Այո, այդ ասացվածքը հենց իրանց դեպքում հաստատվեց, երբ որ ասում է խոզի գլուխը դնում է սխալի գորգի վրա, գլորվում ընկնում է ցեխի մեջ։ Եվ այսօր
Եվ այսօր ես շատ ուրախ եմ, որ այդ մարդիկ հասել են իրանց կյանքի ամենամեծ նպատակին, դարձել են Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի բուկլետ բաժանողներ։ Այդտենց բուկլետ եք ձեր հաջորդ հանգրվանը ուրիշ է, այն որ բանի մոյկի բուկլետ կա, չէ, Քոչարյանից Սերժից հետո մոյկի բուկլետ եք բաժանելու Երևանի փողոցներում ու ձեր գյուղերում։ Այսօրվա հանդիպումների շարքը Նիկոլ Փաշինյանն ավարտել է վանաձորցիների հետ երթով։ Մուշեղ Իսախանյան, Կիրակնորյա լուրեր։